Վերջին օրերի ամենաքննարկված հարցը նախարարների աշխատավարձերի բարձրացումը արդարացված եք համարում, արդյոք կար հիմա դրա կարիքը։ Տեսեք, յուրաքանչյուր դեպքում բյուջետային աշխատողների, բոլոր աշխատողների աշխատավարձները բազմաթիվ անգամ ասել ենք, որ բավարար չեն։ Եվ հաշվի առնելով այդ ամենը, այո, Հայաստանում պետք է աշխատավարձները բարձրացվեն։ Ստեղ խնդիրը ևս մեկ անգամ ընդգծեմ, նրանում էր, որ երեք արդեն իսկ պարզաբանումները տրվեցին, և միակ հարցը միայն նրա մասին է, որ ինքը գաղտնիք անվանեք կամ գաղտնիք գրիֆով էր ինքը գնացը կամ թաքուն, դա էր ընդամենը խոսակցության հիմնական թեման։ Վարչապետը նաև նշեց, որ հունվարի 1-ից կբարձրանան բազմաթիվ մարդկանց աշխատավարձեր, այդ թվում նաև պատգամավորների կան, հրաժեշտություն պատգամավորների աշխատավարձը բարձրացնել։ Տեսեք, ես առանց մեկնաբանություն եմ թողում, որովհետև դա կոռեկտ չի, և սա այն հարցերի ցանկիցա, որը կոռեկտ չի, համենայն դեպս ստիպված եմ ևս մեկ անգամ ընդգծեմ, որ այո, Հայաստանում աշխատավարձների մակարդակը անբավարար է բյուջետային ոլորտում, և պետք չի տարանջատել, հա, տարբեր խմբերին պետք են բարձրացվեն աշխատավարձները, բժիշկների, ուսուցիչների, բոլոր բյուջետային աշխատողների աշխատավարձները պետք է բարձրացվեն միանշանակ։